Տարիներ առաջ Հայկ խմբի մուտքը հայկական շոու-բիզնես եղավ ռումբային։ Խմբի «Քամի փչի» երգը դարձավ հիթ, որը տարիներ շարունակ լսվում էր բոլոր եթերներից ու ռադիոալիքներից։ Հենց այս երգով էլ հանրությանը հայտնի դարձավ երգչուհի Սյուզի Շահբազյանը, նույն ինքը Հայկի Սյուզին։ Հետագայում Սյուզին լքեց Հայկ խումբը և սկսեց աշխատել Հայ թիմում, զարգացնելով իր անհատական կարիերան։ Սակայն արդեն տարիներ է, ինչ երգչուհին այլևս հանրային կյանք չի վարում, չի երգում, ավելին՝ պասիվ է սոցիալական ցանցի իրեջերում։ Սակայն Star News-ի ունեցած տեղեկություններով երգչուհու կյանքում ամիսներ առաջ դժբախտություն է տեղի ունեցել։ Մահացել է Սյուզի ընկերուհին, ով նրա ամենահարազատ մարդկանցից մեկն էր, ավելին քան ընկերուհի։ Խոսքը սցենա Արիս բազմաթիվ երկերի խոսքերի հեղինակ Սոսի Խանիկյանի մասին է, ով մահացել էր վրայաթի հետևանքով։ Սյուզին Facebook-յան էջում հրապարակել է ընկերուհու հետ լուսանկար, որին կից գրել է. «Հայրենիքս, հենասյունս, հոգիս, Սոսիկս»։ Հիշեցնենք, որ վրայաթը տեղի ունեցել մարտի 1-ի երեկոյան 20:20 սահմաններում Բաղրամյան պողոտայում։ 31-ամյա Տ. Բոշչյանն իր վարած Mercedes Magnus-ի ավտոմեքենայով վրայաթի էր ենթարկել աղջկան, վարորդը փախոստի չէր դիմել, օգնել էր վրայաթի ենթարկված աղջկան տեղափոխել Արմենիա բժշկական կենտրոն, որտեղ նա գիտակցության չկալով մահացել էր։ Հավելենք, որ Սոսին նաև Սևակ Խանաղյանի «Արցախ» հայտնի երգի խոսքերի հեղինակն էր։